Ուրեմն գլխավոր հարցը, մենք որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողով, մեզ պիտանք հետևյալը, այն դիվանագիտությունը, որ իրականացնում, արտաքին քաղաքականությունը, որ իրականացվում այսօր, պաշտպանում է ամբողջությամբ Հայաստանի շահերը, թե ոչ։ Եվ ունենք գործիքակազմ այդ շահերը պաշտպանելու, թե ոչ։ Ուրեմն այդ դիվանագիտությունը պետք է հիմնականում երկու գործիքակազմի վրա հիմնի։ Առաջին արտաքին, միջազգային նորմեր, միջազգային իրավունք և բնականաբար մեր ներքին օրենսդրությունը, որտեղ է մեր շահերը արձանագրված և մեր շահերը մենք արձանագրում ենք ինքներս, լինելով պետություն։ Հիմա, ինչ վերաբերում է արտաքին գործիքակազմին, ուրեմն ես այդտեղ որպեսզի չընգրենք, թե որ ումները ստեղ արել ենք, ասեցինք այդ թղթերը կարդալ, արտգործնախարարությանը ՄԻՊ-ը դիմել է արտգործնախարարությանը դեկտեմբերի 30-20 թվական և արտգործնախարարությունը պատասխանել է, որտեղ այդ ժամանակ էլ հիշում եք, որ այդ ճանապարհը հանձնելու պրոցեսն էր, որ անձերն են, դա կարևոր է, հա, կարևոր է։ Այս է մեր տարբերությունը, մեր համար ինստիտուտներն են կարևոր։ Հիմա արտգործնախարարության ինստիտուտ չի, փաստորեն, հա, ես խոսքը գնում եմ ՄԻՊ-ի մասին, որը դիմել է արտգործնախարարություններ պատասխանել, այդ երկուս ինստիտուտ չեն, փաստորեն, քանի որ ձեր համար ձեր սրտի մարդիկ չեն ղեկավարում, այդ հասկացել ենք վաղուց, բայց ի՞նչ ասում է արտգործնախարարությունը, ասում է շատ պարզ բաներ, ինչպես է պետք իրականացնել համապատասխան միջազգային լավագույն փորձին գործընթաց, հլեն ժամանակ ասել։ Նախ ասում է հիմնարար սկզբունք է, ըստ որի առոչինչ է ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառմամբ ձեռք բերված որևէ համաձայնություն, դուք անընդհատ փաստում եք, որ ուժի սպառնալիքի տակ եք աշխատում, անընդհատ փաստում եք, դուք նորել ասեցիք, որ եթե մենք սա չանենք, ագրեսիվ հարևան ունենք, հիմա ձեր ասածը հակամարտությունը պահպանելն է, իսկ այդ հակամարտության պահպանումը ագրեսիվ հարևանի պայմաններում բերելու է նորագույն կորուստների։ Երկրորդ, առաջնային պայման է սահմանակից պետությունների միջև երկոմ բնականոն, այդ թվում դիվանագիտական հարաբերությունների հարկայությունը, որ շիբան չկա դրանից, կնքվում է երկու պետությունների միջև սահմանի մասին համաձայնագիր, որն արձանագրում է սահմանային բոլոր խնդիրների լուծված լինելու հանգամանքը, սա շատ կարևոր սկզբունք է։ Հետևաբար այս սահմանների ճանաչման գործընթացի միջազգային պրակտիկայում խոսք չի կարող լինել ավարտված որևէ հատվածական սահմանազատման կամ սահմանագծման մասին, չի կարող խոսք լինել, ինչ, գրած է սահմանային բոլոր խնդիրները լուծված լինելու հանգամանք, ես չեմ ասում, միջազգային պրակտիկան ասում, ձեր կողմից էլ անընդունելի ԱԳՆ-ն ասում, բայց ձեր ժամանակ գործող, ուրեմն, սա է, սևով սպիտակի վրա գրած, ուրեմն, այս ամեն ինչը Ադրբեջանի հորինածն է, հատվածական սահմանազատումը Ադրբեջանի հորինածն է, շատ պարզ պատճառով, իրեն ինքը ասել է նախ դրա մասին, ինքն ասել է, մենք պետք է ամեն տվյալ հատվածի վերաբերյալ կոնկրետ ինչ-որ մի քարտեզի մասին խոսենք, մարդիկ ասել են, իրաց գծով գնում են, ինչու, շատ պարզ պատճառով նորից եմ ասում, Ադրբեջանի Հանրապետությունը հռչակել է իրան որպես իրավահաջորդ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության, այդ ակտը չի փոխվել, իսկ այդ տարածքները Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության 114,000 են, 114,000 են, Ալմատան չի ընդունում, Ալմատան ձեզաթվում թե ընդունում է, Ալմատան ամեն անգամ, որ պետք այն ինչ-որ մի բան մեզնից ստանա, հաստատում է, ատենց արեց Ղարաբաղը, Արցախը վետ տվեցինք, ասեցինք Ալմատան ընդունում է, բրավո, որտեղ իրա պետք էր Արցախը ստանալ, ստացավ, հիմա ստանում է այս հատվածը, որտեղ ստեղ մնացել է մեր ամենը ամուր առաջնագիծը, ամուր առաջնագիծը, եթե ինքը ուզենա ուժով դա վերցնել, զոհերա տալու, պրոբլեմա ալելու, ինչի մար, այս տանկից մենք կտանք, ինչի պտի զոհերի ճանապարով ինքը գնա, դրա համար Ալմատան նորից վերածնվել է, որտեղ ինքը բան ունի ստանալու, և տեղը թողել է, ասել է սա գործում է, այնքան ժամանակ, քանի մենք համաձայնության չենք եկել, և եթե ինչ-որ մի հատ համաձայնության մեջ այլ կարգավորում եղավ, ուրեմն կգործի այդ կարգավորումը, ուրեմն չեղավ Ալմատայի սկզբունքը անվերապահ գործող, չեղավ, ստոպ, լավ, սպասեք, ձեզ հանգիս լսել եմ, չէ ձեզ,
Ուրեմն, Ալմաթայի հետ կապված, ասում եմ, այդքանով սպառվելու է. Իսինքն իրենք տեղ են թողում, նորից է բացատրեցի, չէ ինչի, երևի լավ չընկալվեց։ Մարդիկ հայտարարել են Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդ։ Փոխանակ մենք պահանջենք, որ իրանք այդ ակտը փոխեն, իրանք մեզնից պահանջում են համանդրություն փոխենք, օրենքներ փոխենք, ու մենք հլու հնազանդ այդ կատարում ենք։ Մենք իրանից պիտի պահանջենք, որտեղ եթե Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդն է, 114,000 է, վեցը կլնայք այդ 114,000-ը ո՞նց է անցնում։ Ես կավարտեմ ձեր խագիցը։Պարոն Ռուստամյան, խոսափողը միացրեք, չեն լսում ձեզ քաղաքացիները, և առաջիկա 30 վայրկյանի ընթացքում ամփոփեք։ Չեն թողնի, այդ սրա խանեք երկխոսությունները, ինչու 30 վայրկյան։ Ուրեմն, երկրորդ մասը, որը մեր ներքին կորեստությունն է, որքան էլ դուք դա փորձեք վերլուծել, այլ ձևով ներկայացնել, շատ հստակ գրած է, ինքնիշխան իրավազորության տակ գտնվող տարածքները դրանք մեր տարածքներն են, չկա այլ մեկնաբանություն, ինքնիշխան իրավազորության տակ գտնվող տարածքներ են դրանք, եւ ուստի այդ տարածքները, որոնք ինքնիշխան իրավազորության տակ են գտնվում փաստացի, դրանց հանձնումը, սահմանների ճշտումը, հակասում է մեր սահմանների մասին օրենքին, հակասում է սահմանադրությանը, և ըստ էության անհրաժեշտություն է, որ դուք գնաք և ժողովրդին հարցնեք, փոխեք թե չփոխեք։ Դուք եք ասել ժողովրդի ցանկությամբ ենք հարցեր լուծում, հիմա գնացեք այդ ժողովրդին հարցրեք, այս սահմանների փոփոխությունը ձեզ լավ է թե վատ է, գնացեք այդ ժողովրդին հարցրեք, նոր քայլ կատարեք։ Այս քայլերը դուք չեք արել, և եկել եք ինչ եք մեզ բացատրում։ Դիվանագիտությունը, ըստ այդմ, որի մասին ես խոսացի, ձեր դիվանագիտությունը հետևելն է, շատ պարզ դրամաբանություն է, նախ հիմնավորվում է, որ Ադրբեջանի տարածքային պահանջները ճիշտ են, դրանով լեգիտիմացվում է Ադրբեջանի կողմից ցանկացած միջոցներով դրանք վերադարձնելու իրավունքը, ասել է թե ապահովում Ադրբեջանի կողմից պատերազմելու հիմքերը, հիմա դուք արդեն պատերազմելու հիմքերը տվել եք իրանց, դուք ասել եք այս չորսը ձերն է, հիմա եթե չտաք, այո, դուք ջինը Ռուբիկոնն անցել եք, եթե չտաք, իրանք ասել են ոչ, դուք էլ եք ասում մերն է, հլ են մասին չխոսանք, են մյուսների մասին, հետի հետո կխոսանք, են ինչ-որ նաղ մեր նալ միատ տվեք մեզ, հետո կխոս, աղջեք ուզում, տակ մենք պատերազմով կվերսնենք, սիկ դուք լիգիտիմացրեք այդ վերստել ամեն գնով, այսօր այդ վիճակն եք ստեղծել, և ես շղթան, անհնար է, զիջումներ են անընդհատ, դուք շատ լավ մի անգամ ձեր ղեկավարն ասել է, մենք պատրաստ ենք զիջենք այս անընդհատ ագրեսիվ երկրին, բայց չգիտենք մինչև ինչքան զիջենք, որ բավարարվեն։ Իսկապես, դուք չեք հասկանում, ինչքան է սրանց ախորժակը, անհնար է սրանց բավարարել, այս միակողմանի զիջումներով դուք Ադրբեջանին ու Թուրքիային չեք բավարարելու, նրանք մեր հայկական ինքնության, հայկական գործոնի վերացումն են ուզում, այս են իրականացնում, և դա էլ անում են այս ճանապարհը, որ մենք տվեցինք, մի կարևոր ռազմավարական զիջումները բարեհաճությունը վայել ենք Ադրբեջանի, դա ոչ մի ոչ մի տեղ չի տանում, դա տանելու է արևմտյան Ադրբեջանի հաստատմանը այս տարածքներում, իրայի մասով, իրայի մասով։ Պարոն Ռուստամյան, արդեն 10 րոպեից ավել խոսում եք, չի լինի սենց։